Պարոն Համբարձումյան, նախ Որտեղ ձեզ հարմար է։ Անդրանիկ Մարգարյանի երազած հայրենիքի մասին, ինչ անել, որ ունենանք այն հայրենիքը, ինչի մասին խոսում էր, ինչի մասին գործում էր, ինչի համար դատապարտվել էր ազատազրկման Անդրանիկ Մարգարյանը։ Տեսեք, շատ մի կարևոր թեմայի մասին կուզեմ խոսել։ Եթե ճիշտ եմ հիշում, հենց Անդրանիկ Մարգարյանի օրոք մեր դպրոցներում ներմուծվեց հայ եկեղեցու պատմությունը, եւ ամենակարևոր բանը, որ պիտի անենք, պիտի վերադարձնենք դպրոց հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պատմությունը, եւ կարծում եմ լավ գործ արած կլինենք Անդրանիկ Մարգարյանի գործը շարունակելու ուղղությամբ։ Պարոն Համբարձումյան, անդրադառնալով արդեն ներքաղաքական օրակարգերին, թեև դրանց մասին մենք խոսել ենք, ամեն դեպքում ընդհանուր հայտարար չի հաջողվում ստանալ երկու ընդդիմադիր շրջանակների կողմից։ Խնդիրն ինչ է, եթե ամեն դեպքում ձեզ երկու ստեք, այսպես ասած, գովեստի խոսքերով են այսպես ողողում, բայց արդյունքը տեսանելի չէ։ Խնդիրը չգիտեմ ինչումն է, բայց պարզ է, փաստ է, որ մինչ այս պահը իմպիչմենտի գործընթացի ձևաթղթի տակ ստորագրված է ընդամենը 6 պատգամավորի ստորագրություն, դրված է ընդամենը 6 պատգամավորի ստորագրություն։ Մնացածը չգիտեմ, թե ինչու չեն ստորագրել, կարծում եմ իրենք կպատասխանեն այդ հարցերին։ Մենք մեր օրակարգով շարժվում ենք առաջ, ոնց որ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, որ մենք գնալու ենք մինչև վերջ։ Դա ինչ է նշանակում մինչև վերջ։ Մինչև իմպիչմենտի վարչապետի պաշտոնակատարի վերջնական անվստահությանը հասնելը։ Ինչպես եք դա պատկերացնում, եթե բոլոր, դա 2018 թվականին էլ իրենք 7 թե 8 պատգամավոր են, այդ ինչ կապ ունի։ Չէ, ինչպես, օրինակ, բոլոր հնարավոր, նայեք, տեսեք, այո, կգեներացնենք ժողովուրդ, կլինի փողոց, կլինի պայքար, բոլոր սահմանադրական ժամկետները չեմ կարծում շատ հեռու են իրականությունից, էլի շուտ կլինի։ Բայց երեկվա տեղի ունեցածը երեկոյան, երբ ստորագրությունները հրապարակեցին եւ պարզ չեղավ, թե ինչ թղթի տակ են ստորագրությունները, դա դուք ինչպես կմեկնաբանեք, արդյոք դա հերթական մանիպուլյացիան էր, թե այլ բան։ Տեսեք, ես կողմ չեմ այս համացանցային անառողջ խոսույթին, դրա համար չեմ ուզի ինչ-որ որակումներ տալ, բայց չգիտեմ ինչ փաստաթղթի տակ են ստորագրել։ Հայկը Մամիջանյան, պարոն Մամիջյանը հստակ ներկայացրել է, ցույց է տվել տվյալ ձևաթուղթը եւ պարզ է, որ ձևաթղթի տակ ստորագրություններ չկան դրված։ Թե ինչի տակ են դրել եւ ոնց են ներկայացնելու, դա կարծում եմ ճիշտ կլինի հարցնենք Հայաստան դաշինքի պատգամավորներին, որպեսզի ես իրենց փոխարեն չպատասխանեմ։ Եթե դաշինքի պատգամավորները, այսպես ասած, տարբեր շրջանակներում նշում են, որ դեմ չեն ձեր թեկնածությանը, ըստ ձեզ ով է դեմ, որ խուսափում են ստորագրել։ Անկեղծ ասած չեմ կարող այդ հարցին, հա, ներողություն եմ խնդրում, անկեղծ ասած չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև ես չեմ դեմ այս պրոցեսին, որ պատասխանեմ։ Չգիտեմ, պետք է իրանց հարցնել։ Կոռեկտ չկլինի, որ իրենց հարցնենք։ Պարոն Համբարձումյան, դուք որ ասում եք, որ փողոց մարդիկ դուրս կգան փողոց, հա։ Դուք ունեք այդ տեղեկությունները, մարդիկ ուզում են փողոց դուրս գալ, զանգվածներ կարող եք այսպես ասած, հա, գեներացնել, որպեսզի ճնշում գործադրվի եւ այդ ի վերջո 54 առնվազն ստորագրություն է պետք, որ գործընթացը այսպես հաջողություն ունենա։ Շատ շնորհակալ եմ եւ հարցը շատ տեղին հարց էր։ Այո, ունեմ այդ տեղեկությունը, որովհետեւ ինձանից լավ տեղեկություն ունեցող մարդ դժվար թե լինի մեր երկրում։ Ու դա վերաբերվում է նաև իմ պես մարդկանց, ովքեր ամենօրյա աշխատանքի մեջ են մեր ժողովրդի հետ։ Դա չի նշանակում, որ մենակ ես գիտեմ, բայց իմ պես մարդիկ վստահաբար ունեն այդ տեղեկությունը եւ շոշափում են մեր ժողովրդի տրամադրությունները եւ այո, վստահ եմ, որ մեզ կհաջողվի այդ փողոցը գեներացնել։ Այսինքն մարդիկ ձեր հետևից դուրս կգան փողոց, պարոն Համբարձումյան։ Իմ հարցը նաև դրան է վերաբերում, որովհետև գիտեք, ձեր թեկնածության շուրջ ինչպիսի քննարկումներ են գնում եւ տարբեր շրջանակներ ձեր իմիջը լավագույններից չեն համարում։ Մարդիկ դուրս կգան ձեր հետևից փողոց։ Դուք որպես պրոֆեսիոնալ մարդ կողմից տարածված այդ կեղծ լուրերին չեմ էլ ուզում անդրադառնալ։ Մարդու մասին կարծիք կազմում են մարդու աշխատանքներին նայելով, մարդու անցած ճանապարհին նայելով եւ մարդու հետ, չգիտեմ, ինչ որ աշխատանք կատարելով։ Թե ինչ որ շրջանակներ ձեր ասած ինչ լուրեր են տարածում, այդ բնավ ինձ չի ուզում։ Կարծում ամբողջությամբ պատասխանեցի։ Մասիսում շատ լավ տրամադրված են, այո։ Ոչ միայն Մասիսում, հարցը ուղղեցիք Մասիսին դրա համար։ Մասիսում Զվարթնոց օդանավակայան եք եկել, ինչ էին ասում ձեզ քաղաքացիները, տեսա մոտենում են, խոսում են, ինչ էին ասում։ Տեսեք, ես աշխատել եմ այդ օրը քաղաքական, հիմնականում քաղաքական թեման էլ չզրուցել, չխոսել, հարցազրույց եմ տվել ձեզ ու վերջ։ Այդ օրվա թեման լրիվ այլ էր, խոսել ենք այդ օրվա թեմայից։ Դուք կոչով երբ եք պատրաստվում հանդես գալ, քանի որ շատերի կողմից սպասված է Մենք աշխատանք ենք տանում, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ եւ վստահաբար այդ ամեն ինչը լինելու է ըստ մեր գրաֆիկի եւ ժամանակի։ Բերեք դետալներ կա, դրանց մեջ չմտնենք եւ ամեն ինչ չբացենք, էլի։ Երբ կմանրամասնեք այդ դետալները։ Դե դրա ժամանակն էլ է գալու, դուք վստահ եմ իմանալու եք։ Պարոն Համբարձումյան, ձեր թեկնածության հետ կապված ՔՊ պատգամավորները, մասնավորապես Նարեկ Գրիգորյանը, ասում էր, հա, լսել եմ լավ քաղաքապետ ա, ոնց որ մասի, որպես համայնքապետ լավն ա, բայց ես չեմ պատկերացնում, թե ինչի պետք է մենք այս անվտանգային, բարոյահոգեբանական վերելքը, որը ապահովել է Նիկոլ Փաշինյանը, կասեցնենք ուրիշին բերելով։ Դուք գալու եք կասեցնելու այդ վեհ վերելքները։ Մենք գալու ենք կասեցնելու այն գահավիժող ընթացքը, ինչը տեղի ունենում մեր երկրում, այս մեկ։ Երկրորդը մեր նպատակն է ձևավորել հանրային լայն համերաշխության օրակարգ, դրա համար շատ ինչ որ շրջանակների ու մարդկանց մասին չեմ փորձում կարծիք հայտնել, որովհետև ես դրա կողմնակիցը չեմ, ես ուզում եմ, որ մեր երկրում վերջի վերջո վերականգնվի հասարակական համակեցության կանոնները, որովհետև դուք ինձանից լավ գիտեք, այսօր բոլորը իրար վիրավորում են, ինչ որ ատում են, այս քաղաքական գործիչները ինչքան էլ ցավալի է, մեր իրականություն են բերել հանրային ինչ որ հայհոյանքի խոսույթը եւ այլն, ես սրան դեմ եմ, ես որպես հայ մարդ դեմ եմ այն խոսույթին, ինչը որ տարածում են ինչ որ քաղաքական ուժեր, մարդկանց վիրավորելով կարծիքներ են ձևավորում եւ կարծում եմ, որ մենք գալիս ենք հենց այս կասեցնելու եւ վստահ եմ, որ ինչ որ մենք պլանավորել ենք, մենք մեր թիմը փուլ-փուլ, քայլ առ քայլ հասցնելու ենք ավարտին։ Բայց առայժմ ձեզ չի հաջողվում ընդդիմադիր շրջանակներին ամբողջությամբ համախմբել ձեր շուրջը։ Ո՞նց է հաջողվելու լինել այդ մեր Մի քիչ դա էլ է փոխհարաբերական, չի հաջողվում։ Ես հասկանում եմ, այս ստորագրությունների մասին է խոսքը, դրա համար այդ ստորագրությունների հարցը պետք է տալ Հայաստան դաշինք խմբակցության պատգամավորներին, թե որտեղ են իրանք ստորագրել, դրանից հետո ամեն ինչ պարզ է դառնալու։ Ես ամեն դեպքում այն ձևաթուղթը, որը պատրաստված է, հրապարակված է, ձևաթղթի տակ չկան այդ ստորագրությունները, մնացածը իրանք պիտի պատասխանեն։ Գրասենյակում դրած է, ահա, հրապարակեցին։ Չէ, ուզում եմ, որ մեր հասարակությունն էլ իմանա, որ երեկ Հայկը Մամիջանյան հստակ ներկայացրել է ձևաթուղթը եւ բացատրել է շատ մանրակրկիտ, որ պիտի ստորագրությունները դրված լինեն այս ձևաթղթի տակ։ Այդ շատ հավանական է վաղը մեկ ուրիշ խմբակցությունն էլ ինչ որ թուղթ ստորագրի, ինչ որ միտեղ դնի, ասի ստորագրած թղթեր ունենք, այդպես չի լինում, ժողովուրդ ջան։ Այլ խմբակցությունների մասին, պարոն Համբարձումյան, այս ընթացքում ՔՊ-ից եղել են կուլիսային ինչ որ առաջարկներ, հանդիպումների, գուցե ասել են ձեզ վստահում ենք, մի բան արեք, փրկվենք։ Ես մարտավարական սխալ թույլ տված կլինեմ, որ ձեր հարցին պատասխանեմ, ներողություն եմ խնդրում։ Իսկ ինչ վերաբերում է փողոց գեներացնելուն, ինչ եք կարծում, հիմա գյուղացին իր գործերով է զբաղված, իսկ մայրաքաղաքում հանգստի են արդեն պատրաստվում, արդյոք եթե ամառը տեղի ունենա փողոցային պայքարը, կհավաքվեն համապատասխան։ Տեսեք, մենք այդ հաշվարկները հստակ կանենք եւ կարծում եմ ճիշտ կողմնորոշվենք, որ պահին այդ փողոցը գեներացնենք եւ այո, Դուբայ գնացողներին էլ բարի հանգիստ իրենց, ամեն ինչ կհաշվարկենք, նոր մեր քայլերը կկատարենք։ Շնորհակալություն։